Բոլորիս կյանքում այնպիսի պահեր է լինում, երբ տարբեր պատճառներով ընկճված ենք զգում, սակայն չենք կարող թույլ տալ, որ մեր հանգամանքները վերահսկեն մեր զգացմունքները։ Հիսուսը եկել է, որպեսզի արդարություն, խաղաղություն և ուրախություն տա մեզ։ Նա ցանկանում է, որ մենք բարի բաների սպասենք մեր ապագայի համար։ Նա ցանկանում է հույսով լցնել մեզ։ Երբ կյանքը չի համապատասխանում մեր հույսերին, բնական է հուսալքություն և հիասթափություն զգալը։ Սաղմոս 30:5-ում ասում է. «Լացը կարող է մի գիշեր տևել, բայց առավոտյան ուրախություն է գալիս»։ Իրավիճակները կարող են ժամանակավորապես տխրեցնել մեզ, բայց մենք չպետք է տխուր մնանք։ Եթե այդպես վարվենք, թշնամին կօգտվի այդ բաց դռից և կշարունակի թափանցել մեր կյանք՝ ավելի լուրջ խնդիրներ առաջացնելով։ Մենք կարող ենք նայել Հիսուսին, սպասելով նոր հույսի և նորոգված ուժի, որպեսզի շարունակենք առաջ գնալ։